da piti lini. Այո։ Ում դուրը գա, ում դուրը չգա, որովհետև 80 միլիոնանոց Թուրքիան, գումարած, չգիտեմ, քանի միլիոնա Ադրբեջանը, այդքան միլիոն Ադրբեջանը, գումարած, որ նրանց մեջքի նաև Ռուսաստանն է կանգնած, այսինքն, եթե այսօր Ուկրաինայի թշնամին բոլորը գիտեն ով է, ռուսի հետ ակրվում, մերը ընդհակառակը ռուսը սրանց ձեռքով է ամեն ինչը անում։ Տեսեք, մենք քանի ֆրոնտով ենք կռիվ տալիս, գումարած ներքին մեր թուրքը։ Այսինքն միանշանակ պիտի լինի խաղաղություն։ Ու կապ չունի թուրքը հաշվապահ Քրիստինե ջան, այստեղ հերու գնալ պետք չի, որ ասма թազա պատմություն գրել պետք չի կամ կարդալ պետք չի։ Մենք անցանք 44 օրյա պատերազմը։ Այո։ Կռվեցին 7 երկրի դեմ 44 օր արուն լվա եղանք։ Ոչ դաշնակից ենք ունեցել, ոչ հարազատ բարեկամ ինչ-որ պետություն ենք մեր կողքը ունեցել։ Ինքներս քարքաշ է 44 օրը ձգեցինք, Արցախը պահեցինք, այսինքն մենք չպարտվեցինք։ Ու այսպես պետք է առաջ գնանք։ Ու որ դա չկրկնվի, այո, պետք է խաղաղություն լինի։ Այլ դրան չկա։ Իսկ հողատուն բոլոր այն մարդիկ են, ովքեր արտերկրում են ապրում, բռնած։ Всё, եթե ինչ-որ մեկը նստած ուրիշ երկրից ասում է հողատու, ժողովրդին, հայազգին կամ կառավարությանը, իմ համար մեկ է, որտեղ բոլորն էլ հայեր են Հայաստանում ապրողները։ Չէ, լինի կառավարություն, թե ժողովուրդ, որը ընտրել է այդ կառավարությանը։ Եթե ասում են հողատու, ուրեմն իրանք այդ 700,000 հային են ասում հողատու։ Իսկ ես միշտ ասում եմ, հողատուն դուք եք, որ թողի ռադեկ եղել, ու ասում եք պատեք պարոն։ Եկեք ծիրուն, դեռ օկտեղով ձեր տաներով գնացեք սահման, պահեք, հետո հելեք մոնատեկի Փաշինյանի վրա, այստեղ այլ ընտրանք չկա։ Իզնից բռնած հողատու եք, որտեղ այլ երկրում ենք նստած։ Վերջ։ Եկեք մի բան ֆիքսենք, որ նախ եւ առաջ Նիկոլ Փաշինյանը պատերազմի ժամանակ չի պարտվել, որովհետեւ պատերազմը Հայաստանում չի եղել, այլ Արցախում է եղել։ Այն Արցախում, որը որ ասում է ես ինքնուրույն եմ, անկախ եմ այդ մեր երկրորդ հայրենիքում, ոնց որ մեզ ուզում են դա ասեն, որը ունի իր ղեկավարությունը, իր նախագահը։ Այդ ոնց ստացվեց Հողատուն, Դավաճան, Կապիտուլյանտը, Արայք Հարությունյանը չէր, բայց հանկարծակի ստացվեց Նիկոլ Փաշինյանը։ Ի տարբերություն նման բառամթերքով խոսացողներին, ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը մինչև վերջ կռիվ ա տվել ամեն սանտիմետր հողի համար, կռիվ ա տվել հողը պահելու, կռիվ ա տվել ինքը, հող հանձնողներ կռիվ չեր անի, առաջորդը կասեր վերցեք այս հողերը, կռիվ չլինի, այ կապիտուլյացիան դա է։ Եվ երբ որ մարդիկ ասում են կապիտուլյան, նախ ոչ մի բառապաշարում, ոչ մի բառարաններում կապիտուլյան բառ չկա, դա մի թմրամոլ նախկին ղեկավարի հորինած արդեն բառ էր, որը պիտակավորեցի, կապիտուլյացիան այն ժամանակ է լինում, երբ որ քո բանակը, ամեն ինչը դու հանձնում ես թշնամուն, բայց ոնց տեսնում եք Արցախում կա բանակ, Հայաստանի դրոշն է ծածանվում, նույնն էլ Հայաստանում, Հայաստանը զարգանում է ի տարբերություն Աջանի, եթե մարդկանց թվում է, որ Ադրբեջանը հաղթել է, միանշանակ չի հաղթել, որովհետև հաղթած երկրի ղեկավարը իրան նման ձևով չի պահում, նա չի հաղթել, եւ մի բան էլ, այս պատերազմը Արցախի համար չէր, այլ պատերազմը Հայաստանի համար էր, որովհետև Արցախի 7 շրջանները սենց թե նեն ժամանակի խոսք էին տվել, այս պատերազմը եղել է Հայաստանի համար, որի